Շատ լավ։ Վաղվանից նոր շաբաթ ենք սկսում։ Ես այսօր ուզում եմ ամեն զոդիակի նշանի համար մի կարդ անել եւ տեսնենք բոլորիս մյուս շաբաթ ինչ է սպասվում։ Կանեմ 12 կարդ բոլոր նշանների համար մի հատ։ Խոյ, ցլեր, երկվորյակ, խեցգետին, առյուծներ, բույսեր, կշեռք, կարիճներ, աղեղնավոր, ջեղջյուր, ջրհոս եւ ձկներ։ Ընդհանուր տրամադրություն տեսնում եմ աղջիկը նավակի մեջ 6 նեսաթրերի, ինչ որ խնդիրներից հեռանում ենք բոլորը, սա ընդհանուր տրամադրություն է մյուս շաբաթվա, հույսով եմ ինչ որ խնդիրներ, որ եղել են այս շաբաթվա ընթացքում, կամաց փորձենք դրանցից հեռանալ, հույսով, տեսնենք։ Առաջինը տեսնում եմ 7-ն է թրերի, խոյերի համար։ Խոյերը ինչ որ մարտական տրամադրության մեջ են, մարտական տրամադրվածությամբ, ինչ որ նպատակ ունեն, խոչընդոտներ կան ճանապարհին, բայց իրենք չեն հանձնվում։ Իրենք բոլորովին չեն հանձնվում։ Շարունակելու են իրենց պայքարը։ Եթե եղել են խնդիրներ, կարող եմ այս ընդհանուր կարտից ելնելով ասել, իրենք կկարողանան դրանից առաջ գնալ, այսինքն խոչընդոտներից կկարողանան հեռանալ եւ մի քայլ եւս մոտենալ դեպի իրենց նպատակը։ Ես չեմ կարող ասել նպատակն ինչումն է։ Տարբեր խոյեր կարող են տարբեր նպատակներ ունենալ, բայց այո, տեսնում եք, ինքը մի թրի տեղը 2 թուր է ձեռքին, այսինքն բավականին մարտական չի հանձնվում, ինչ որ մի բան չի ստացվել, այո, խնդիրներ եղել են, բայց կարողացել է հաղթահարել, հեռանալ։ Բավականին մարտական տրամադրված, նորից շարժվում է առաջ։ Ցլերը շատ ռոմանտիկ տրամադրության մեջ են, շատ ռոմանտիկ։ Այստեղ տեսնում եմ աստղի կարտը, աղջիկը տեսնում եք նայում է երկնքին, երազում, այո, շատ կարծում եմ ռոմանտիկ երազկոտ տրամադրության մեջ են լինելու։ Կամ ինչ որ մի ցանկություններ ունեցել են, հասել են ինչ որ մի բանի, դե սա մեկ շաբաթվա համար է, շատ երկար պատմություն չի կարող լինել։ Կամ հասնում են այս շաբաթ, կամ ուղղակի հասել են եւ պարզապես այս շաբաթ շատ ռոմանտիկ տրամադրությամբ նստած երազում են, նոր պլաններ են գծում, բայց առանձնապես գործողություններ չեմ տեսնում, ակտիվություն չեմ տեսնում, ավելի շուտ մարդն ուղղակի երազում է, մարդն ուղղակի գեղեցիկ տրամադրության մեջ է, հանգստանում, այդպես կարող եմ ասել։ Հաջորդ կարտը վերաբերում է երկվորյակներին։ Սա երկուսն է բաժակների։ Ինչ որ նոր միության մասին է խոսքը, սա կարող է ոչ միայն լինել երկու զույգի միացման մասին, այսինքն երկուսը ուզում են նշանվել, ամուսնանալ, իրենց կյանքը կապել իրար, բայց կարող է նաև լինել սա գործնական ինչ որ հանդիպում, ինչ որ գործնական միություն, այսինքն ինչ որ մեկը սկսում է ինչ որ մեկի հետ գործ, այսինքն գործարք են կնքում, պայմանագրեր են կնքում, պայմանավորվում են, վերջապես գալիս են նույն հայտարարի, որտեղ եթե տեսնում եք երկուսով նույն բաժակն են բռնում, երկու հոգով ինչ որ համաձայնության են գալիս։ Ինչ որ մի բան, եթե այստեղ տեսնում եմ էլի նավակը, եթե ընդհանուր տրամադրության մեջ բերեմ, ինչ որ տարաձայնություններ կային, մարդիկ իրար չէին հասկանում, կարող է լինել վիճել էին, զույգ էին, նորից էլի միանում են, նորից գալիս են նույն հայտարարի։ Իսկ եթե անհաջողությունը կապված էր գործարքի հետ, ինչ որ էլի համաձայնության չէին գալիս, բանակցությունները ոչ միտեղ չէին տանում, հիմա կկարողանան խուսափել խնդիրներից եւ հույսով եմ կգան։ Ես չեմ ասում վերջնական կլուծվի եւ հենց այս շաբաթ մարդիկ կամուսնանան, բայց նկատի ունեմ, որ ինչ որ անհամաձայնություններ եթե կային, վերջապես նորից մարդիկ կգան համաձայնության, թե անձնական հարցերում, թե գործնական։ Խեցգետիններ։ Խեցգետնի համար ընկել է ջահերի թագուհին։
Ջահերի թագուհին բավականին էմոցիոնալ, բայց այսինքն խեցգետիները իրենք շատ էմոցիոնալ են, բայց այս շաբաթ մի քիչ ավելի իրենք լինելու են ավելի կրքոտ, ավելի տաքարյուն, ավելի, այսպես ասեմ, իրենք ընդհանրապես շատ ռոմանտիկ են, շատ հուզախառն բնավորություն ունեն, բայց այս անգամ լինելու են ավելի խրոխտ, ճիշտն ասած, մի քիչ ավելի ուժեղ, մի քիչ ավելի, այսպես ասեմ, ռիսկով են լինելու, ավելի ամբիցիոզ եւ իրենց այդ զգացմունքային, այդ հեզիկ-նազիկ բնավորությունը մի քիչ ավելի, այսպես ասեմ, ավելի ուժեղ կողմն են իրենց ցույց տալու, նոր ուժեղ կողմով են հանդիսանալ, ինչ որ մի հարցում պետք է լինելու ավելի, այսպես ասեմ, լինել ավելի կոնկրետ, առանց զգացմունքների որոշումներ կայացնել եւ ինքը կարողանալու է կայացնել։ Այո, մի քիչ ավելի ոչ խեցգետնին, այսպես ասեմ, բնորոշ բնավորության գիծ է դրսևորվելու, բայց իրենք հաջողության են հասնելու։ Այո, մի քիչ ավելի պետք է իրենք առյուծների նմանվեն, որն իրենց հաջորդ նշանն է։ Այս կառույցների համար տեսնում եմ լուսին։ Կառույցները մի քիչ ավելի կասկածամիտ, մի քիչ ավելի մելանխոլիկ են լինելու այս շաբաթ։ Ինչ որ կասկածներ, ինչ որ վախեր, ինչ որ անհանգստություն, գիտեք, ես չեմ կարող ասել, որ կոնկրետ ինչ որ առիթ լինելու է, եկեք ես ինչ որ մի կարտել փորձեմ հանել լուսնի հետ կապված, ինչի հետ է կապված այս վախերը։ Տեսնում եմ ասպետը ջահերի։ Ինչ որ մի նոր բան են, ինչ որ մի նոր մտահղացում ունեն, ինչ որ մի նոր քայլ են ուզում անել, ինչ որ մի նոր, այսպես ասեմ, ոնց որ ասած մանր քայլերով ինչ որ մի նոր նպատակի են ուզում հասնել, բայց վախեր ունեն, վստահ չեն, անեմ, չանեմ, կլինի, չի լինի, ինչ որ մի նոր, այո, միտք է ծագել, ինչ որ մի նոր ճանապարհ են ուզում գնալ, ինչ որ հարցի շուրջ կապված բավականին վախեր ու կասկածներ ունեն, բայց ես չեմ կարող ասել, որ չի լինելու, ինչից որ վախենում եք, անհրաժեշտությունը կա վախենալու, ուղղակի դա ձեր մտքում է, ինչ որ դուք մտածում եք, ինչ որ դուք զգում եք, դա կարող է իրականություն չլինել իմիջիայլոց, որովհետև ինչպես ընդհանուր կարգն է ցույց տալիս, որ հեռանում ենք, իրականում մենք խնդիրներից հեռանում ենք, այսինքն դեպի դուրս են գալիս խնդիրներից, անցած շաբաթվա կամ վերջերս տեղի ունեցած ինչ-որ անախորժություններից կամ ինչ-որ տհաճ իրավիճակից հեռանում ենք, եւ այս վախերը նշանակում է, որ դուք լրիվ չեք հեռացել, այսինքն դեռ ինչ-որ կասկածներ, դեռ ինչ-որ անհանգստություն ձեր մեջ մնացել է, բայց նորից եմ ասում, սա ձեր մտքում է, սա այն ինչ որ դուք զգում եք, սա չի համապատասխանում իրականությանը, միգուցե ուղղակի իմաստ չունի վախենալ այդքան, միգուցե կարողանաք այս շաբաթ հաղթահարել եւ հեռանալ, ինչպես ստվերի կարգն է ցույց տալիս։ Հաջորդը տեսնում եմ կույսը։ Կույսի նշանի համար ընկել է հրաշագործը, կարծում եմ այս շաբաթ ընդհակառակը կույսերը լինելու են ավելի ոգևորված, իրենց թվելու է, թե իրենք ինչ ուզեն այս շաբաթ կկարողանան ամեն ինչի հասնել։ Իրենք իրենց այսպես միանգամից ուժ կգտնեն, էներգիա, եռանդ եւ այսպես ասեմ, հավատան իրենց ուժերին եւ այս շաբաթ ինչ որ, այո, ինչ որ մի նոր ներսից ուժ է լինելու, ուժ են գտնելու, էներգիա են ունենալու, իրենց կթվա, որ սարեր կարող են շրջել եւ Աստված տա, որ կարողանան, բավականին ես տեսնում եմ իրենք շատ ոգևորված, շատ աշխուժ, հավատում են իրենց ուժերին, շատ կարևոր է։ Հաջորդը կշեռքներն են։ Տեսնում եմ այստեղ կշեռքների համար կարգը նշանակում է կամ ինչ-որ ճանապարհ են ուզում գնալ, կամ ինչ-որ տրանսպորտի հետ կապված միջոց, ինչ-որ մեկը կարող է որոշել մեքենա գնել, օրինակ, այդպիսի հարցեր կարող են լինել, ինչ-որ մեկը կարող է որոշել ինչ-որ ճանապարհ գնալ, կարող է ճանապարհի հետ կախված ինչ-որ հարցեր լինեն, գնամ, չգնամ, որոշումներ պետք է կայացնել, բայց որոշումների հետ կապված, այո, կարող է ինչ-որ որոշումներ լինեն, մի քիչ արագացում, շարժ կլինի դեպի առաջ, էլ եմ ասում, կամ տրանսպորտի միջոցի, կամ մեքենա գնելու, չգնելու, կամ ճանապարհ գնալու, չգնալու հետ կապված, ճանապարհի հետ է կապված ամեն դեպքում, որոշում պետք է կայացնեք եւ մի շաբաթվա մեջ պետք է կարողանաք որոշումը կայացնել եւ կկայացնեք, չեմ կարող ասել կգնաք թե չեք գնա, բայց այո, ստիպված պետք է լինեք որոշում կայացնել։ Սիրահարները ընկել է կարիճների համար։ Կարիճները դեռ հայտնի են որպես ամենատաքարյուն, հա, կենդանակերպի նշանը, շատ կրքոտ, շատ տաքարյուն, այս շաբաթ շատ այսպես սիրային տրամադրվածություն են ունենալու։
Մյուս կողմից ինչ որ որոշման առաջ են կանգնելու կամ այս կողմ կամ այն կողմ, այո, կամ որոշում պիտի կայացնեն, կամ ուղղակի այսպես սիրային հարաբերությունների մասին է։ Միանգամից կարող են ինչ որ մեկին այ կշերտներին դա շատ յուրահատուկ է։ Ինչ որ մեկին տեսար առաջի հարցից սիրահարվեցիր ու մտածում ես, որ ինքն է որ կա։ Երիտասարդների դեպքում հնարավոր է նման մի բան, նույնիսկ ել եմ ասում, սեր առաջին հայացքից միանգամից արդեն հրեշտակներն են, թռչկու դուք արդեն սկսում եք պլաններ գծել ձեր կյանքի մասին, համատեղ դուք միասին, այո, աշխարհաշրջում է պատտվում է ձեր շուրջ, բայց իրականում սա նաև կարող է նշանակել, որ դուք ինչ որ որոշում, ընտրություն պետք է կատարեք, ինչ որ ընտրության առաջ կարող եք կանգնած լինել։ Դա կարող արդեն անձնականի հետ կապված չլինել, դա կարող է լինել կոնկրետ աշխատանքի հետ կապված։ Ինչ որ ընտրության առաջ կարող եք կանգնած լինել։ Ամեն դեպքում ես տեսնում եմ, որ դուք լավ տրամադրության մեջ եք։ Տեսնում եմ հաջորդը աղեղնավորին եւ տեսնում եմ Հերոֆանտը, որը տեսնում եք եկեղեցականը նստած, ընդհանրապես աղեղնավորները բավականին մտածող են իրենք, շատ մտածող են։ Այս շաբաթ ինչ որ իրենք շատ մտախոհ, փիլիսոփայական հոգեվիճակում են լինելու, ինչը իրենց շատ յուրահատուկ է։ Ինչ որ շատ լուրջ մտորումների մեջ, շատ լուրջ հարց է իրենց առջև ծագած։ Գիտեք, կրոնը, հավատքը շատ լուրջ բարդ հարց է, որտեղ դու պետք է հավատաս առանց հարցեր տալու, առանց Չէ, ապացույցի, ոչ մի ապացույց չկա, Աստված կա, Աստված չկա, մեկը հավատում է, մյուսը չի հավատում։ Այսա այն դեպքն է, երբ դուք պետք է կարողանաք ձեր մեջ կարողանաք հասկանալ, ես հավատում եմ, չեմ հավատում ինչ որ բանի, ես Աստծո մասին չի խոսքը, ընդհանրապես պարզապես օրինակ բերեցի։ Այսինքն ինչ որ կասկածամիտ եք, ինչ որ հավատում եք, ներքին զգացողությունը կա, բայց դուք վստահ չեք, շատ լուրջ խորը մտորումների մեջ եք լինելու ձեր կյանքի, իսկ աղեղնավորներին շատ յուրահատուկ է, այս շաբաթ կարծես շատ առավել եւս մտքերի մեջ եք, շատ փիլիսոփայական մտահոգությունների մեջ եք մտքերի մեջ եք լինելու, այո, չեմ կարող ասել ինչ որ մտահղացման, ինչ որ եզրահանգման կգաք, թե չեք գա, բայց ըստ երևույթին ուզում ենք միգուցե ձեր կյանքի ճանապարհը, ուզում ենք միգուցե ինքներդ ձեզ հասկանալ ձեր ճանապարհի մասին, ուր եք գնում, ինչ եք անելու, այո, շատ լուրջ խորը փիլիսոփայական այսպես մտքերի մեջ եք լինելու այս շաբաթ։ Տեսնում եմ ածեղ ջուրներին, 6 ջահերի։ Սա իրականում հաղթանակի նշանն է, ինչ որ մի գործում հաղթանակած եք դուրս գալու, այսինքն սա նշանակում է, որ ինչ որ դուք մտածում եք, ինչ որ ցանկանում եք, ինչ որ պլանավորում եք, ընդ որում ածեղ ջուրները շատ երկար են մտածում, շատ երկար են մտածում մի հարցի շուրջ, շատ մտածող են իրենք եւ դժվար որոշումներ են կայացնում եւ շատ համառ են եւ շատ այսպես ասեմ, իրենց ինչի որ հավատում են, շատ դժվար է իրենց միտքը շեղելը, այո, որտեղ իրենք ինչ որ հավատում են, շատ այսպես կարճած են իրենց հավատին, իրենց հավատացածին, այդպես կարող եմ ասել, դժվար է իրենց որոշումները փոխում, որտեղ դժվար են շատ երկար ժամանակ է պահանջում որոշումներ կայացնելու համար։ Այստեղ ինքը հաղթանակած է, այսինքն ինչ որ մի բան ինքը մտածել է շատ երկար, եւ ի վերջո կարող է վստահ լինել, որ ինչ որ մտածել էր ճիշտ է դուրս եկել, դրանում է իր հաղթանակը։ Իսկ մյուս հիշում եք, ես ստերում տեսնում էի կարտը, փախուստը ինչ որ անհաջողություններից, ինչ որ մի բանից միգուցե խուսափել եք ինչ որ կորստից, ինչ որ անհաջողությունից, ինչ որ բարդ, շատ դժվար իրավիճակից պարզապես խուսափել եք եւ ձեր հաղթանակը դրանում է։ Ինչ որ, չգիտեմ, անցած շաբաթվա, անցած մի քանի օրերի ընթացքում ինչ որ մի բան պետք է անեիք, քայլ անեիք, չեք արել, եւ դա հաջողություն է, հիմա հաղթանակած եք, ինչ լավ է որ չարեցի, կամ հակառակը, կարող եք ինչ որ բան անել, մի փոքր ռիսկի պետք է դիմեիք, մտածում էիք անեմ, չանեմ, բայց որոշեցիք, արեցիք եւ էլի հաղթանակած դուրս կգաք։ Մի խոսքով, ինչի ես սրտանց ցանկանում եմ, որ այդպես էլ լինի։ Ջրհոսները Բաժն եմ տեսնում Պենտակլի։ Ջրհոսները ինչ որ մի նոր գաղափարի շուրջ այսպես մտածում են, երազում են, արդեն սկսել են երևակայել, արդեն սկսել են պատկերացնել իրենց այս 1 կոպեկը մեծանալու է եւ ինչ մեծ լուրջ հրաշք է դառնալու։ Այո, կարող եմ ասել, մի տեսակ այս շաբաթ իրենք երևակայության գիրկն են ընկնելու։ Մի նոր ինչ որ ձեռքբերում, մի նոր գաղափարի շուրջ են մտածելու եւ ելի եմ ասում, իրենք արդեն մտովի պատկերացնում են, որ հասել են իրենց ցանկացած մի նոր գաղափար, մի նոր մտահղացում է եւ իրենք կարող եմ ասել արդեն մտովի պատկերացնում են, որ հասել են։ Լավատեսությունը ես կարծում եմ գործի առաջին քայլն է ցանկացած իրավիճակում։ Ես հույսով եմ իրենց իլյուզիաները իրականության կվերածվեն։
Վերջում տեսնում եմ ձկներին եւ տեսնում եմ թուրը թրերի տուզը։ Տուզը թրերի նշանակում է ձեզ համար ինչ որ բան կպարզվի, ինչ որ մի հարցի շուրջ մտածում եք մութեր, ինչ որ փաստ, ինչ որ մի երևույթ, ինչ որ մի հարցի շուրջ ձեզ համար անհասկանալի էր ինչ էր կատարվում, այս ինչ եղավ, ինչու էսպես եղավ, ուր է սա տանելու, շատ էսպես կասկածելի հարցեր էին։ Հանկարծակի այս շաբաթ ինչ որ բան կպարզվի եւ հենց այսպես ասեմ, այսպես մառախուղ էր, հա, մշուշ էր, չէր երևում ուղին ելքը ու հանկարծ ձեզ համար կպարզվի, հանկարծ այսպես միտք կծագի ու հանկարծ կհասկանաք, թե իրականում ինչ էր կատարվում, ինչու այսպես եղավ եւ ուր եք գնալու։ Այո, շատ հանկարծակի ձեզ համար ինչ որ մի բան կպարզվի, որտեղից ու միջոցով չեմ կարող ասել, բայց դուք ինչ որ մի բան կհայտնաբերեք ձեզ համար այս շաբաթ, որը պետք է լինի դրական, որտեղ տուզ է։ Անպայման պետք է լինի դրական։ Իսկ որովհետև ստվերում հիշում եք, առաջին կարտը ասեցի, ինչ որ հեռանում ենք ինչ որ բարդությունից, ես հուսում եմ, որ այդպես էլ կլինի, ինչ որ փորձությունից, ինչ որ բանից կկարողանանք իրականում խուսափել եւ հեռանալ եւ շատ ավելի գեղեցիկ վայրում հայտնվել։ Այս շաբաթ հուսով եմ ավելի հաջող շաբաթ կլինի, քան վերջին մի քանի օրը։ Բոլոր նրանց համար, ովքեր ինչ որ անհանգստություններ են ունեցել։ Բոլորիս մաղթում եմ հաջողակ շաբաթ։ Շնորհակալություն։